Սկսեմ վերջին հարցից, շարժում ԵՓԲ եւ որևէ պարագայում չի կարող մարել, որովհետեւ շարժման մարումը կամ կասեցումը դա հաջորդի պարտություն է։ Շարժումը Հայաստանի նոր անկախ պատմության մեջ բացառիկ գործընթաց էր, որ տեղի է ունեցել, որը վստահաբար շարունակվելու է։ Շուրջ 40 օր 24 ժամ վառ ռեժիմով մարդիկ դուրս են եկել փողոց։ Ունեցել ենք իկեր շատ մեծ 40-50 հազարին հասնող հանրահավաքներ, երթեր, ունեցել ենք նվազումներ, բայց հենց այսօր էլ փաստվեց ու ամեն օր փաստվում է, որ շարժումը որևէ կերպ չի կարող կանգնել։ Շարժումը բացառապես հայկական եւ համաժողովրդական շարժում է, առանց որևէ դրսի, որևէ երկրի աջակցության կամ Հայաստանի ինչ-որ կոնկրետ ուժերի կամ անհատների։ Ինքը մաքուր ազգային համաժողովրդական շարժում է, որը վստահ եղեք, որ իր նպատակին հասնելու է։ Ինչ ձեռբերումներ է ունեցել այս ընթացքում շարժումը, դրա մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, առաջիկայում շատ հստակ ավելի կոնկրետ կետերով խոսենք։ Այն որ ամբողջ աշխարհը արդեն գիտի, որ հայ ժողովուրդը այս պարտության հետ որևէ կերպ չի համակերպվելու, հայ ժողովուրդը պատրաստ չէ նոր զիջումների, դա արդեն ակնհայտ փաստ է, որը մինչև ապրիլի կեսերը բոլորը դնում էին հարցականի տակ։ Շարժման այլ ձեռքբերումների մասին խոսել ենք։ Իսկ ինչ վերաբերվում է Արարատ Միրզոյանի հայտարարությանը, որ չկա քաղաքական ճգնաժամ եւ չկա, որովհետեւ իրեն կտրությունների միջոցով այսպես ասած վերարտադրվել են, երեք ես այդ մասին շատ հանգամանալից խոսեցի։ Տեսեք, ամբողջ խնդիրը որն է։ Եթե իրենք այս օրերին, անցած տարի, երբ որ տեղեր ունենում ընտրարշավ, հենց այս օրերին ասեին, որ հարգելի ժողովուրդ, մեր իշխանության գալու պարագայում Արցախը մնալու է Ադրբեջանի կազմում, ունենալու ենք այն զիջումները, որի մասին խոսվում է, այսինքն ասեին մարդկանց, որ այն խաղաղության դարաշրջանի մասին, որ խոսում ենք, դաստեյության լինելու է հայրենազրկման գնով, եւ դրանից հետո ստանային մարդկանց վստահությունը եւ քվեն, այսօր կարող էին ասել ճգնաժամ չկա եւ իրենք մանդատ ունեն ժողովրդի կողմից։ Անվաշ խնդիրը նա է, որ իրենք անցած տարի այս օրերին այլ բան են ասել մեր ժողովրդին։ Իրենք հստակ իրենց նախընտրական պլատֆորմով խոսել են Արցախի ինքնորոշման մասին, ճիշտ եմ ասում, խոսել են իր հայտարարությունների մեջ դեօկուպացիայի մասին, այսօր եկել են, խոսում են արդեն վերանտրվելուց հետո նշաձողը իջեցնելու եւ երկիրը նոր զիջումների կանելու։ Հետեւաբար քաղաքական ճգնաժամը առկա է, որտեղ այդ ճգնաժամ եւ ստեղծողը բուն պատճառը դեռ շարունակում են մնալ իշխանության, իսկ ընտրությունները բավարար չէ ճգնաժամը հաղթահարելու համար, քիչ առաջ ասացի թե ինչ։ Իսկ ինչ վերաբերում է սակավա մարդությանը, ասենք գոյցունի հայտնի փաստեր, էլ եթե առաջնորդենք իրենց մամուլի ու այդ մի քանի հոգու կերս տվյալներով, կարող ենք համարել, որ շատ սակավա մարդ է, բայց իրականությունը ամեն օր դուք ձեր աչքով տեսել եք։ Օրինակ հիմա մենք առավոտյան, երբ որ ակցիաներ ենք անում, մեր առջև խնդիր դրված չէ բազմամարդ հանրահավաքով գնալ կոնկրետ ակցիաներ, բայց երբ որ կա հանրահավաք, կա երթ, դուք տեսնում եք ինչ ծավալի մասնակցություն ունենում մեր հայրենակիցները։